Ողջույն ձեզ հարգելի հայրենակիցներ, Միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները Երևանից։ Նախ ներկայացնեմ իրավիճակը ռազմաճակատում։ Փաստ ենք, որ Ադրբեջանը հերթական անգամ չպահպանեց հրադադարի կոչը, պայմանը, այս անգամ, որը առաջարկել էր ֆրանսիական կողմը։ Դեռ վաղ առավոտվանից նորից մարտական գործողությունները շարունակվեցին նույն ուղղություններով։ Սկզբից հյուսային կողմում հերթական անգամ հարձակման փորձ կատարեցին, ջախջախվեցին, հետ շպրտվեցին, որևէ նշանակալի հաջողություն չունենալով։ Նույն ժամանակ հարավային ուղղությամբ, օպերացիոն ընդհանուր ուղղությամբ երկու առանձին հատվածներում փորձել են հարձակողական, ուրեմն, գործողություններ ծավալել, մեկ ուղղությամբ հստակորեն, ուրեմն, ընկնելով հայկական զինվաճռի հրետանու հուշք ու կրակի տակ, փախուստի են դիմել, հետ են շպրտվել, կորցնելով զգալի թվով տեխնիկա, այդ թվում նաև, ինչպես տեսանյութում մենք հրապարակեցինք ցերեկը, մեծականակ զինամթերք։ Այլ ուղղությամբ շարունակել են հարձակողական մարտերը, համառ մարտերի ուրեմն արդյունքում որոշակի տեղաշարժեր ունեն, որոնց մասին շատ են բարձրաձայնում, դուք տեսնում եք, բայց քանի որ ես գիտեմ, մենք հարցերում էլ արդեն տեսա ունենք այդ ուրեմն հարցերը, որ բնագից, որ տեղամաս, ինչ հաջողություն, ինչ առաջընթաց եւ այլն, կանխավ ասեմ, որ ինչպես ի սկզբանե ուրեմն ներկայացրել էի այս պատերազմում, որը չափազանց ուժգին, սաստիկ եւ ուրեմն մեծ կրակային խտություն ուրեմն պարունակող այսպես մարտական գործողություններ են, առանձին բնագծերի հորինված կամ իրական նշաձողերով, այսպես արտահայտված տեղանքների անուններ, բարձունքներ եւ այլն, դրանցով ուրեմն առաջնորդվելու հաջողությունները ֆիքսելը տվյալ պատերազմում ընդհանրապես ակտուալ չի։ 5-րդ սերնդի պատերազմը ընթանում բարձր տեխնոլոգիական միջոցներով, մանևրային խմբերով եւ ստատիկ բնագծերի պահպանության համար առանձին մարտական գործողություններ չեն վարվում։ Դրա համար կոնկրետ բնագծեր եւ հաջողություններ ու նահանջներ չենք նշելու, ինչը մի քանի անգամ ես արդեն ներկայացրել եմ։ Ուրեմն, օրվա ընթացքում, ակտիվ մարտական գործողությունների ընթացքում Ադրբեջանը նորից կիրառել է օթային հարձակման տարբեր միջոցներ, այդ թվում նաեւ ԱԹՍ-ներ։ Ուրեմն, այսօր խոցվել է 20:30-ի դրությամբ մինչև, քանի որ մարտերը շարունակվում են, կարող են նոր զարգացումներ լինեն, ես ըստ պայն չեմ կարող ներկայացնել, դրանք վաղը կամփոփենք։ 20:30-ի դրությամբ խոցվել է 9 ԱԹՍ, որից 2-ը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այսպիսին է ընդհանուր իրավիճակ առաջնագծում, այս պահին էլ մարտական գործողությունները շարունակվում են, նորից շարունակում է թեժ մնալ հարավային ուղությունը, եւ դրա ցույց տեղեկությունները մենք կներկայացնենք։ Այսօր ես ուզում եմ ներկայացնել մեր հաջորդ հյուրին, հերոսին, Արկադի Անդրեասյանին, ով 2014 թվականի հուլիս-օգոստոսյան հայտնի դեպքերի հերոսներից է, զին հաշմանդամ, ով այս պատերազմում կամավոր մեկնել է առաջնագիծ եւ մի քանի օր շարունակ մասնակցել մարտական գործողությունների հյուսային կողմում, աչքի ընկել իր հնարամտությամբ, խիզախությամբ, քաջությամբ եւ գործողություններով։ Այժմ նա համեստորեն լռում է, չի սիրում պատմել իր գործողությունների մասին։ Հիմա խոսքը սիրով կտրամադրեմ նրան, հուսով եմ երկու բառով կկիսվի մեր հետ իր եւ իր սերնդակիցների արած հերոսություններից։ Խնդրեմ, Արկադի։ Ողջունում եմ Հայաստան, Արցախ եւ Սփյուռք։ Ես Արկադի Անդրեասյանն եմ, 2015 թվականին չավարտեցի ծառայությունս, քանի որ ստացել եմ ականապայթյունային վիրավորում։ Այսնենք պատերազմը ինձ կանչեց վրեժխնդրության, իմ զոհված ընկերների, հրամանատարների, հայ բոլոր նահատակների թափված արյան համար։ Մենք պետք է պաշտպանենք մեր երկրի սահմանները, մեր մայրերին, մեր քույրերին, մեր երեխաներին։ Ես մեկնել եմ առաջնագից եւ ելք եմ գտել, որպեսզի լինեմ Արցախի սահմաններում։ Առաջնագծում տղաները բոլորը մարտական են տրամադրված, բոլորի հոգում, սրտում, մտքում միայն մի նպատակ կա, այդ նպատակի անունը հաղթանակն է։ Ինձնից տարիքով փոքր տղաներ կային, ովքեր
ուղղակի հերոսական կռիվներ են տալիս թշնամու դեմ։ Ես ճիշտ ասած նրանց այդ աննկուն կամքից ոգևորվել եմ։ Այնտեղ սահմանին է մեր ազգի ճակատագիրը։ Մենք ամեն մեկս պետք է իմանանք ու գիտակցենք, որ յուրաքանչյուրից է կախված մեր ապագան։ Մենք պետք է կերտենք, իրականացնենք այս հաղթանակը մեր միասնականության, մեր ոգու, մեր ուժի և մեր կամքի շնորհիվ։ Նաև ուզում եմ ասել, որ ով ունակ է զենք բռնելու, ով կարողանում է թիկունքում աշխատանքներ կատարել և ով ուզում է իր պատիվը փրկել, հենց այսօր, հենց հիմա թող կատարի իր վճռական քայլը։ Մենք ունենք մի առաքելություն այս պատերազմում և այ պետք է թշնամուն պարտադրենք խաղաղության, որը պետք է լինի երկարատև։ Եվ սա պետք է հասկանան բոլորը, ամեն մեկը, որպեսի հաղթանակած ու շուրջ վերջացնենք այս պատերազմը։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ սահմանից իջնելուց հետո այցելել եմ վիրավոր տղաներին, ովքեր օր առաջ ուզում են շուտ ապաքինվեն, որպեսի մեկնեն առաջնագիծ։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ հաղթելու ենք։ Շնորհակալ եմ, արդյոք։ Այժմ ներկայացնենք հարցերը, որ մեզ ուղղվել են։ Այսօր 10-ը հղում տալով ադրբեջանական պետական մարմիններին գրեց, որ Ադրբեջանը պատրաստ է միակողմանի կարգով Հայաստանին փոխանցել ադրբեջանական կողմում գտնվող հայ զինծառայողների մի մասի մարմինները, նախապես համաձայնեցված միջանցքում երկու պետությունների սահմանին, Թովուզի շրջանում, Կարմիր Խաչի միջնորդությամբ։ Ճիշտ է արդյոք այս լուրը, և եթե այո, ապա ինչու է միակողմանի իրականացնելու դիերի փոխանակումը, ինչ է արվելու թշնամու հազարավոր դիերի հետ, երբ արդեն խոսում է վարակի տարածման վտանգի մասին։ Անկեղծ ասած, լիովին չեմ տիրապետում այս տեղեկությանը, բայց իմ համար դա բոլորովին զարմանալի չի, և ցերեկ ինքս եմ կարտացել 10-ի հաղորդագրության մեջ, և այս տեղեկությունը շատ խոսուն է այն իմաստով, որ Ադրբեջանին պետք չեն սեփական դիերը, և թքած ունի սեփական կորուստների վրա։ Ես այսօր տեսա նաև այն տեսանյութը, որի մասին տղաները ասեկոսներով ասում էին, և ես զորքերից միշտ լսում էի, երկու անգամ բարձրաձայնել եմ այստեղ, ճահճուտներում կենդանիները ինչպես են հաշտում իրենց դիակները, այնպես որ զարմանալու ոչ մի բան ես չեմ տեսնում։ Ազատություն ռադիոկայան, խնդրում եմ տեղեկացրեք, արդյոք հավաստի են լուրերը այն մասին, որ Գորիսում և Վարդենիսում ԱԹՍ-ներ են նկատվել։ Ես ասացի, որ երկու ԱԹՍ-ը խոցվել է Հայաստանի Հանրապետության տարածքում, ավելի այլ մանրամասներ չեմ կարող ներկայացնել, և ավելի լավ է չտեղայնացնենք կոնկրետ դեպքերը։ Պահպանվել է հրադադարը Վարդենիսի քարվաճարի շրջանում։ Ընդհանուր առմամբ ոչ մի ուղղությամբ էլ չի պահպանվել։ Խնդրում եմ ասել, այս հարցերը այնքան արագ են գալիս, չեմ հասնում հերթով ընթերցեմ։ Խնդրում եմ ասել, թե ինչ է կատարվել Գորիս քաղաքում, որտեղ ըստ որոշ տեղեկությունների կան դուժասներ ու ԱԹՍ-ն ՊԱԹՍ-ը պատրաստվել քաղաքում։ Ես նման տեղեկություն չունեմ, մենք ամփոփել ենք տվյալները մոտավորապես 21:30-ի սահմաններում, նման տեղեկություն չի եղել։ Եթե լինի, լրացուցիչ կհայտնենք, հետևեք միասնական տեղեկատվական կենտրոնի հարթակին, հետևեք մեր հաղորդագրություններին, Շուշան Ստեփանյանին, Image-ին, անպայման մենք կտեղեկացնենք։ Հումանիտար զինադադարի հայտարարությունից հետո ԱԿԿ-ն կողմը հայտարարեց, որ պատրաստ է մարդասիրական միջանց տրամադրել շրջապակման մեջ գտնվող ադրբեջանական զորքերին, քանի որ հայտնի է, որ հակառակորդը չպահպանեց զինադադարը, ինչ շագատագրի արժանացել շրջապակման մեջ մնացած այդ զորքը։ Անկեղծ ասած, քանի որ մի քանի տեղերում ադրբեջանական զորքը իր այսպես ծուղակն ընկած վիճակը ներկայացնում է առաջխաղացում, մի քիչ ծիծաղել է, բայց իրականում այդպես իրավիճակներ են լինում։ Հետևաբար չեմ կարող մեկնաբանել, թե մեր վարամը կոնկրետ որ հատվածի մասին էր խոսում ծուղակ ասելով, և այս պահին չեմ կարող մեկնաբանել, միգուցե խնդրենք վարամը ավելի հստակ ասի։ Անյուս, ինչ է կարծում Ադրբեջանի կողմից հրադադարի պահպանումը չպահպանումը ինչ միտում ունի։ Չեմ կարող ասել, հարգելիներս, ինչ որ միտումների և նպատակները դժվար է կանխատեսել և կանխագուշակել, փաստն այն է, որ ոչ այս պատերազմում և ոչ էլ առաջին անգամ այս պատերազմում խոստացած ու չպահպանած հրադադար ունենք, փաստը դա է, ուրիշ բան չեմ կարող մեկնաբանել։
Երևի թե այսքանը, նոր հարցեր չունենք, կարծես թե ավարտվեցին։ Հարգելի ժողովուրդ, ինչպես ներկայացրեց Անդրեասյան Արկադին, մենք ունենք մեկ հայրենիք, հայրենիքը մեկն է և բոլորս այդ հայրենիքի համար ծառայում ենք։ Ես ամեն առավոտ հարց եմ տալիս, մտածեք ամեն մեկդ, ինչ է կարել դուք հենց այսօր, հենց ձեր քայլով, բոլորս պիտի հաղթանակին ծառայենք, մեր քայլերով, բոլորս։ Խնդրում եմ, ուշադիր եղեք, ծանր պատերազմ է, դժվար մարտեր են ընթանում, մարտի մեջ են ինչպես տղաները, այնպես էլ կին զինծառայողները, արդեն որ երրորդ կնոջ մասին լսում եմ տարբեր հերոսությունների դրվագներ, ունենք վիրավոր կանայք, ունենք զոհված կանայք, զինծառայողներ, փառք մեր հերոսներին, հաղթելու ենք։